Վանեցյան, նախ ինձ դուք ուներեն երեք տեղ ունեցել Հովիկ Աբրահամյանի եւ նրա երկրորդ պատկերը։ Կարծում եմ տեսանյութում ամբողջությամբ պատկերված է, տեսել եք ներկայացված է։ Խուզարկություններ են իրականացվել, որի արդյունքում հայտնաբերվել է մեծ քանակությամբ զենք եւ զինամ։ Ինչ կապ ունի մարդուկ հետ, ինչու են բարձրանալի։ Դա մեր օպերատիվ աշխատանքի արդյունքում ստացվել են տվյալներ, որ թաքցված են զենքեր, որոնք հնարավոր է առնչություն ունեն մարտի 1-ի կիրառված զենքերի հետ, բայց դա դեռ վարկածա, որը պետք է ստուգվի։ Այդ զենքերից կրակել են օրինակ ցուցարարների դրա արդյունքները պարզ կլինի համապատասխան փորձակնություններից հետո։ Նախնական օպերատիվ տվյալներով նման վարկած կա։ Համանեցյան, դուք կասկածում եք, որ նախնին վարչապետ Հովիկ Աբրամյան առնչություն ունի մարտին դերերի օրինակ հրաման է արձակել, որպեսզի կողմնակիցները կրակեն ցուցարարների ուղղությամբ։ Ես նման մարդուկներ այս պահին չեմ կարող ձեզ ասել, կարող եմ միայն ասել, որ մենք հայտնաբերել ենք զենքեր, որոնք մեր նախնական օպերատիվ տվյալների համաձայն հնարավոր է օգտագործվել են մարտի 1-ի, 2-ի դեպքերին։ Օգտագործվել են այն անձանց կողմից, որոնք որ ներառված չեն եղել իրավապահ համակարգում, ցենս ձևակերպ ենք։ Հովիկ Աբրամյանի կողմնակիցների բանվարությանը։ Ասենք եթե Տիգնազորին են ներկայացուցիչներ։ Այո։ Հովիկ Աբրամյանը ճիշտ ասած չգիտեմ այս պահին հրավիրվել է թե ոչ, դա ՀԿՑ-ին երևի այդ հարցը պետք է ուղեք։ Իսկ մեղադրանք հրավերը առաջարկի թե եկեք ՀԿՑ պետին, էլի հիմա հարցը։ Նաև խոսում էր, որ Արմին Աշոտյանին են հրավիրել որպես քաղաքական նախարար։ Այո։ Պարոն Վանեցյան, առաջիկայում նոր բացահայտումներ ստացվել նախկին ներկայացուցիչների։ Առաջիկայում եւ մշտապես ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացվելու են բոլոր միջոցառումները օրենքով վերապահված, որպեսզի լինեն նոր բացահայտումներ։ Մեր գործը դա է։ Երևան հիմնադրամով արդեն նախնական հաշվարկ շատ մակերեսային ասեմ ունենք ֆինանսերի նախարարության համապատասխան ստորաբաժանման կողմից իրականացված 1,807,000,000 դրամի այս պահին ունենք վատնում։ Հովանեցյան, Հովիկ Աբրահամյանը միակ այսպես հա կասկածյալի շրջանակներ, որոնք որի տիկնազորը կարող է գիտեք ինչ հարցեր եք տալիս հիմա, մենք գործողություններ ենք անում, օպերատիվ գործողություններ, որը որ ես հիմա եթե ասեմ այս մեկը կամ այն մեկը եւս կա։ Իսկ կամ էլի նախկին բարձրաշապ պաշտոնյաներ, որոնք դինազորներ գրաված էին։ Ես այդ հարցին չեմ կարող որևէ պատասխան տալ եւ արձագանք։ Այդ զենքերից հնարավոր է օգտագործվել է, թե օգտագործվելու էին մարդիկ։ Մեր ունեցած տվյալներով օգտագործվել են։ Օգտագործվել են։ Պարոնանեցյան, ես կուզեմ ամեն դեպքում կա 300 հատ պարկուճ, որը հայտարարել է ՀԿՑ պետը, գիտեք, մոտ 300 պարկուճ, որոնք չեն կարողացել իդենտիֆիկացնել, թե որ զենքից է կրակվել։ Շատ հնարավոր է այդ 300 պարկուճներից մեկը լինի այդ զենքերից, այո։ Պարոնանեցյան, ես ամեն դեպքում կուզենամ կներեք հստակեցնել, որտեղ բարձի հարցը ցանկանա տեղեկանալ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք կասկածում եք, որ Հովիկ Աբրահամյանի կողմնակիցները այդ զենքերից մարտի 1-ին 2-ին ես չեմ կարող ասել, որ դա Հովիկ Աբրահամյանի կողմնակիցներն են, ես կարող եմ միայն ասել, որ ինչպես բոլորիդ հայտնի է եւ նախկինում եւ ներկայումս իրականացող միջոցառումների արդյունքում հայտարարվել է, որ մարտի 1-ի դեպքերին մասնակցել են այլ անձինք, որոնք ներառված չեն եղել որևէ իրավապահ, չեն եղել իրավապահ համակարգի ներկայացուցիչներ, եղել են թիկնապահներ, եղել են շակերտավոր կողմնակիցներ եւ այլն եւ այլն։ Հասկացում եք Հովիկ Աբրամյանի կողմից։ Դուք ինչի եք ինձ տիպում, որ ես ասեմ Հովիկ Աբրամյանի։ Ոչ, ես չեմ նշելու Հովիկ Աբրամյանի անունը, որ կասկածում ենք իր կողմնակիցները։ Հայտնաբերվել է մի տարածքում, որը փաստացի պատկանում է Հովիկ Աբրամյանի ընտանիքին։ Հատուկ քնչական ծառայությունը ես կարծում եմ, ես ճիշտ ասած չգիտեմ հրավիրվել այս պահին թե չէ, բայց գիտեմ, որ պետք է հրավիրվի, ինքը կտա արդեն իր
բացատրությունները, հատուկ քնչական ծառայությանը եւ նախաքննության ընթացքում դուք կպարզեք։ Շնորհակալություն։ Այո, այո, ստեյսուն։